Դա կամ ուղղակի աշխարհաքաղաքական առումով տգիտության արդյունք է, կամ ես մեկ անգամ մի նախադասություն եմ ասել, որ եթե Հայաստանի ղեկավարը լիներ գործակալ, ապա կաներ ճիշտ այն քայլերը, որոնք մենք տեսնում ենք։ Ես չգիտեմ, իշխանափոխությունից հետո միայն հայտնի կդառնա, թե իրական պատճառները որոնք էին։ Բայց մի ուշագրավ հայտարարություն, որը ուղղակի իմ տպավորությամբ ֆանտաստիկայի ժանրից է։ Երբ Նիկոլ Փաշինյանը արդարանալու համար ինչ էր ասում, ինքը ասաց, որ ինքը ասել է Հայաստանը, Արցախը Հայաստանը եւ վերջ, որովհետեւ ինքը հայրենասեր էր։ Չէ՞ այդպես ասում։ Եւ այն ժամանակվա իր ընկալումը հայրենասիրության այդպիսինն էր։ Հիմա դուք պատկերացրեք, ինչ թանկ գին ենք մենք մեր ժողովուրդը վճարել այդպիսի ընկալումների համար։